Հայրիկ, քանի երջանկություն կա աշխարհում։ Ինչ նպատակներ էր, որ հասնես դժվարությամբ, նրանք դառնում են քո երջանկությունը։ Քանի հարստություն կա կյանքում։ Քո հարստությունը քո գեղեցկությունն է, քո ազնիվ ու նվիրված անշահ խնդիր քո ընկերները, որ իրենք կզգան քո ժպիտի տակ թաքնված ցավը և քո հալալ վաստակած ունեցվածքը։ Բայց պահ է գալիս, որ ուզում ես ոչինչ չունենալ, որպիսի այլևս ոչ մի բան չկործնես։ Ասա ինձ, հայրիկ, ի՞նչ է սերը։ Սեր կա ծնողական, կանգերական, սեր էլ կա, որ 3 տարից է բաղկացած, բայց ամենահզոր չարիքն է, ինչեր է ստեղծում և ինչեր քանդում, պատերազները կառավարում, 2 եղբայր թշնամասնում, ընտանիքներ ապականում, երեխաները ուրանում, բայց նինքան էլ լավն է անում։ Հայրիկ, իսկ կյանքը երկար է։ Ինչքան էլ որ երկար լինի, որ կգա մի օր, կմնա մի օր։ Ո՞վ է ամենաաղքատը։ Այն մարդիկ, ովքեր միայն փող ունեն։ Իսկ ի՞նչն է ամենակարևորը։ Ամենակարևորը ընտանիքն է կյանքում, սկզբում այն, որտեղ ծնվում ես, իսկ հետո նաև այն, որը ստեղծում ես ինքդ։ Հայրիկ, ի՞նչ կուզեն նայիր, հիմա, այս պահին։ Երբ փոքր էի, մայրս փչում էր վերքիս, վերքս լավանում էր, կուզեի հիմա փչեր հոգուս։ Իսկ հոգին օրգան է։ Հոգին օրգան չէ, բայց ավելի ուժեղը ցավում։ Հայրիկ, կինը հավատարիմ է։ Կին ընդունակ է այնպես սիրել, ասես երբեք չի լքելու քեզ, բայց մի օր այնպես կլքի, որ կասես երբեք չի սիրել, բայց դու պահպանիր քոնը, ուրիշինը քոնը երբեք չի դառնա։ Ուրիշի երջանկության բանալին միշտ չէ, որ կբացի նաև քո երջանկության կողպեքը։ Հայրիկ, ամենամեծ կորուստը մահն է, չէ՞։ Չէ, աղջիկս, ամենամեծ կորուստը մահը չէ, ամենամեծ կորուստը այն է, ինչը մեռնում է մեր մեջ, երբ դեռ մենք ողջ ենք։ Ինչ անեմ, հայրիկ, որ ինձ ամենաշատը սիրեն։ Ոչ մի բան, մնա այնպիսին, ինչպիսին, որ կաս։ Հայր, ով եմ ես մեր ընտանիքում, ասա ինձ։ Դու իմ պատիվն ես, աղջիկս, մորդ հպարտությունը, եղբորդ հեղինակությունը, ազգի և ընտրյալ տղամարդու համբավը։ Հայրիկ, իսկ ինչպես ապրեմ, որ ավելի ճիշտ լինի։ Ուրեմն ուշադիր լսի դստրիկս, 3 բան երբեք չեն վերադառնում։ Ժամանակը, խոսքը, հնարավորությունը։ 3 բան երբեք չպետք է կորցնել։ Հանգստությունը, հույսը, պատիվը։ 3 բան կյանքում առավել թանկ են։ Սերը, հարգանքը, պատիվը։ 3 բան կյանքում անկայուն են։ Իշխանությունը, հաջողությունը, կարողությունը։ 3 բան կյանքում բնորոշում է մարդուն։ Աշխատանքը, ազնվությունը, ձեռքբերումները։ 3 բան կործանում է մարդուն։ Գինին,
գոռոզությունը, չարությունը։ Եվ երեք բան ամենադժվարն է ասել. Սիրում եմ քեզ։ Ներիր, օգնիր ինձ։ Ավելին ասեմ, հետևիր քո մտքերին, դրանք դառնում են բարեր, հետևիր քո բարերին, դրանք դառնում են արարքներ, հետևիր քո արարքներին, դրանք դառնում են սովորություն, հետևիր քո սովորություններին, դրանք դառնում են բնավորություն, հետևիր քո բնավորությանը, նա դառնում է քո կյանքը։ Եվ մի վատնիր քո ժամանակը նրա վրա, ով քո համար ժամանակ չունի։ Պատրաստ եղիր դավաճանության քո շրջապատում գտնվող ցանկացած մարդուց և հատկապես այն մարդուց, ում դու ամենից շատ ես վստահում։ Եթե քեզ հաջողվել է խաբել մարդուն, դա չի նշանակում, որ նա հիմար է։ Դա նշանակում է, որ քեզ վստահել են ավելի, քան դու արժանի ես։ Երբեմն մարդու երեսին ցանկանում ես ասել այն, ինչ ուզում ես, սակայն երեսը չես գտնում։ Մարդիկ ունեն հիմնականում երկու սիրելի խաղալիք, սեփական ճակատագիրը և ուրիշի զգացմունքը, երկուսն էլ սրբի պես սպայ աղջիկս։ Ինչ տարբերություն հարազատի և բարեկամի մեջ։ Չկա տարբերություն, ով քեզ բարին կամեցավ, նա էլ քո բարեկամն է։ Բայց մենք էլ սուրբ չենք, երբեմն նեղացնում ենք նրան, ում սիրում ենք, փնովում ենք նրան, ում պաշտում ենք, անդեսում ենք նրան, ում համար կժվում ենք, մեզ հպարտ ենք պահում նրան մոտ, ով մեզ մեծարում է, դավաճանում ենք նրան, ով մեզ հավատարիմ է։ Բայց գալիս է մի պահ, ու նրան կորցնում ենք, խնդրում ենք նրան, որ հետ գա, սակայն վերջում ենք, մտածում ենք, նորինք փնտրենք, լավին կգտնենք։ Եվ այսպես ինքներս մեզ խաբելով օրերս թաղում ենք։ Հայր, ինչպիսին է կյանքի կանոնները։ Ամենամեծ փորձությունը վախն է, ամենամեծ սխալը հանձնվելն է, ամենանենգ զգացմունքը խանդն է։ Ամենավտանգավոր մարդը խաբեբան է, ամենագեղեցիկ արարքը ներելն է, ամենահզոր ուժը հավատն է, ամենալավ նվերը սերն է, որ պիտի ընդհանուր կյանքում մեկին սիրես, լավին սիրես ու լավ սիրես։ Շնորհակալ եմ քեզ, Հայր։ Շնորհակալ եմ քեզ, Տեր Աստված, իմ լուսացրած ամեն օրվա համար, և տխուր, և թե ուրախ օրերի համար, քանի որ տխուր օրերը սովորեցրեցին գնահատել ուրախ օրերս։ Շնորհակալ եմ, Հայր։